Շիրակի էսքիզներ հեռուստապարատոնի հանրապետական երկրորդ եթերաշրջանի նախընտրական փուլը տեղի կունենա նոյեմբերի 19-ին Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դահլիճում։ Այս մասին այսօր ժուրնալիստների ասպարեզ ակումբում կայացած Մամլոա Սուրիսի ժամանակ հայտնել են փառատոն նախագծի փորձագետները։ Պարային հեռուստապարատոնի երկրորդ եթերաշրջանն ըստ նրանց տարբերվում է նախորդից։ Այս անգամ այն ավելի ընդլայնված աշխարհագրությամբ է անցկացվելու։ Մասնակիցներ կլինեն ոչ միայն Շիրակի մարզից, այլ նաև ամբողջ Հայաստանից։ Նախագծի նպատակն է նախընտրական փուլի ընթացքում բացահայտել լավագույն պարային համույթներին ու խմբերին և նպաստել ազգային պարարվեստի զարգացմանը։ Փառատոնի գալահամերգը կկայանա դեկտեմբերին։ Բազմաթիվ անգամ լսում ենք այն մասին, որ չկան այն տարածքները եւ այն հարթակները, որտեղ մարդիկ կկարողանան ներկայացնել իրենց աշխատանքը, կամ որ մեծ բեմերը հասանելի չեն սկսնակ պարային խմբերի համար, կամ դաշտը մենաշնորային է եւ մենք տեսնում ենք հստակ մի քանի անուններ, որոնք պարբերաբար ներկայանում են այս կամ այն միջոցառման ժամանակ։ Եվ ահա, երբ ստեղծվում է մի նախագիծ, որը հստակ նպատակ ունի տրամադրել այդ հարթակը, չկան այդ խմբերը որպես այդպիսին, մնում է անել երկու եզրակացություն, կամ մրցութային բաղադրիչը փառատոնի ստիպում է մտածել և հետ կանգնել, կամ գործ ունենք դասական, ավանդական, հայկական բողոքի որդեգրած քաղաքականության հետ։ Եթերով արդեն իսկ կամ գալը համերգից կարող էին արդեն ինչ-որ բաներ վերցնել, և փոշտագետները իրենց օգնությունն առաջարկել էին, կարող էին օգտվել այդ ամենից, և այս անգամ արդեն կարող են ապացուցել իրենց ուժը, կարողությունը։ Հեռուստափառատոնը մեծ դաս է նաև բոլորին, տեսնելով մյուսների աշխատանքը, տեսնելով իրանց թերությունները, հուսով եմ ամեն մարդ դաս կքաղի այդ ամեն ինչից և իր աշխատանք անպայման ավելի մեծ աչք ունենա։ Եթե այստեղ չհղկվեն, եթե այս մրցույթներին չհղկվեն, իրենց որակը չբարձրացնեն, ապա որտեղ են նրանք աշխատում իրենց վրա, որտեղ են, որ մասնագետներից են խորհուրդ վերցնում, շատ հետաշկիր է, երևի առանձին մի հատ հանդիպում ունենանք, և իմ կարծիքով այստեղ արդեն պետք է լուրջ ուշադրություն դարձնել, որ ամեն մեկը չէ, որ իրավունք ունենա բարի խումբ ունենալու։ Եվ կուզենանք մենք ինքներս, որպեսզի գործող խմբերը, ովքեր ներկայացնում են Հայաստանը, մարզը կամ քաղաքը, ունենան ճիշտ ընդրություն զգեստների հետ կապված պարային շարժումների, շտրիխների և ինչու՞ չէ նաև էսքիզների։ 75 պետություններում ունենք մեր պաշտոնական ներկայացուցիչները, որոնք որ իրենց երկրում անցկացնում են, կազմակերպում են միջազգային մրցույթներ, փառատոններ մեր ասոցիացիայի պատրոնաժի ներքո, ինչպես նաև պարարվեստի, երկարվեստի և երաժշտական արվեստի դասընթացներ ենք անցկացնում աշխարհի տարբեր երկրներում։